Այսօր Ախաքալաքի Գեղարվեստի դպրոցում կայացավ ցուցահանդես՝ նվիրված երեխաների պաշտպանության միջազգային օրվան եւ Գեղարվեստի դպրոցի հիմնադրման 15-ամյակին։ Ցուցահանդեսը ուզում եք ցույց տալ, որ Ջավախտին նաեւ մեծ ստեղծագործող է, մեծ արվեստագետ է եւ մեծ Կոմպոզիցիոն աշխատանքներ, նատյուրմորտներ, դիմանկարներ, պեյզաժներ, դեկորատիվ կիրառական արվեստի աշխատանքներ եւ մի շարք այլ գործեր, որոնք 1950 թվականից առ այսօր գործող դպրոցի սաների աշխատանքներ էին։ Շատրվեցին եւ մեծ ողջունում ունեցած պատճառեցին ցուցահանդեսի մասնակիցներին։ Ես շատ լավ դպավորություն թողեց, շատ ուրախ ենք, որ այդպես աշակերտներ ունեն, լավ կպարապի Կարլիկը։ Հրաշալի է, շատ գովելի է։ Իհարկե այսպիսի աշխատանքները խրախուսանքի են արժանի, բայց ցավոք այսօրվա միջոցառմանը մասնակցում են միայն ծնողները, ցանկալիորեն որ շրջանի ղեկավարությունը լիներ այստեղ, ցանկալիորեն ավելի շատ ժողովուրդ լիներ։ Դպրոցի բազմաթիվ աշխատանքներ, որոնք այսօր զարդարում են դպրոցի պատերը, ներկայացվել են տարբեր ցուցահանդեսներում, արժանավայել ներկայացնելով Ջավախը։ Այսօր դպրոցն ունի որոշակի խնդիրներ։ Ամենակարևոր հիմնախնդիրներից մեկն է մեր աճակցողներ պետք է մեզ, որ ասենք, բարերարներ, որ կարողանան, ասենք, մեզ օգնեն ֆինանսապես։ Հայ կերպարվեստի զարգացման և տարածման համար արծաթե մեդալով պարգևատրված Կարլեն Կարապետյանի և մի շարք տաղանդավոր մանկավարժ մասնագետների մոտ են սովորում բազմաթիվ աշակերտներ։ Ես այսօր շատ ուրախ եմ, որ իմ նկարները ցուցահանդեսին են մասնակցել։ Եվ ես ունեմ շատ նկարներ։ Ես չեմ գնահատել։ Դուխենձոր կալապուկ։ Աշակերտների խոսքերով այսօրվա յուրօրինակ հանդես են նրանց արդյունքները։